Սա բանը մի նյութ է, որը որ բնականաբար այն ժամանակ չի եղել։ Անուններ, սիրո խոստովանություններ եւ կապկանման դեմքեր Էրեբունի հնավայրի այցելուները սա տեսնելիս նախ հետաքրքրվում են։ Գուցե պատին արվածը պատմական ժառանգություն է։ Զբոսավարները բացատրում են ոչ թե պատմական, այլ այցելուների թողած ժառանգությունն է։ Ամրոցի կենտրոնական հատվածում Խալդի Աստծո տաճարի պատին, ով հասցրել, փչացրել է հնավայրի տեսքը։ Թանգարանի տնօրենը ահազանգում է Էրեբունի Երևան 2800-ամյակին, պատմական հնավայրը հենց այս տեսքով է ներկայանալու հյուրերին։ Այս ամբողջը պիտի վերացնենք, եւ որովհետեւ սա արհեստական է, սա իր օրիգինալը չի բնական։ Եւ պիտի սվաղվի ճիշտ իրանյութը, եւ իրանյութի վրա արվի, որ անունը լինի ռեստավրացիա, հակառակ դեպքում դա ռեստավրացիա չի, դա ուղղակի վերստեղծում է։ Հնավայրի վերականգնման նախագիծը վաղուց էին կազմել, 8 տարի աշխատել էին, ծրագրերը գրել են եւ անգամ հնավայրի մակետն են պատրաստել։ 2016-17 թվականներից պետք է սկսվեին վերականգնողական զարգացման ծրագրերը։ Այս ծրագիրը, որը արժեր այն ժամանակ մոտավորապես 3.5 միլիոն դոլար, ուրեմն քաղաքապետարանը ընդգրկեց իր առաջնահերթ իրականացվող, եթե դուք ճանոթանաք քաղաքապետարանի ուրեմն ծրագրերին, առաջնահերթ իրականացվող ներդրումային ծրագրերի մեջ։ Եվ ցավոք սրտի ուրեմն ներդրողներ չհայտնվեցին այս ոլորտում։ Էրեբունի հնավարի նորոգման անհրաժեշտության մասին մինչև այս էլ տեղեկացրել են մամուլով։ Պատմաբան Արտակ Մովսիսյանը հայտնում է, Էրեբունի Երևանի 2800-ամյակին նվիրված միջոցառումների մեջ պետք է լիներ նաև հնավայրի նորոգումը։ Տեղեր կան, որ անվտանգ չի ուղակի քայլելը։ Ուրեմն գերաններով այդ առաստաղները, որ պատրաստել են, հետո վրան ծղոտ է եւ վրայից բետոն է արված։ Հիմա երբ որ փրվել է, տեղեր կան, որ այդ բետոնը ուղղակի պոկված, կախված է, կարող ենք նել այցելուի գլխին։ Հիմա հնավայրի տարածքում 24 ժամ պահակային ծառայություն է իրականացնում ոստիկանությունը, բայց ին հետքերը մնացել են։ Թանգարանի աշխատակիցները հայցում են պետության եւ մասնավորի աջակցությունը հնավայրը նորոգելու համար։ Վիտալի Գրիգորյան, Գևորգ Միքայելյան, ժամը լրատվական